Եվրասիա համագործակցություն հիմնադրամը ունի մի նպատակ, որը կանում է նրան, որպեսզի բնականաբար Հայաստանի բարօրությունը ավելացնելու համար այնպեսի գործանել, որպեսզի արդյունք բերի։ Եվ մենք հաշվի ենք առնում, որ կա կտրվածություն հետազոտական մակարդակի և գործողության մակարդակի միջև, հետազոտական մակարդակի հասկանալու մակարդակի, արժեքների մակարդակի և որոշում ընդունելու և որոշում իրագործելու մակարդակների միջև։ Այս ծրագիրը այդ հարցերը շոշափող ծրագրերից մեկն է։ Ինչպես Մարկը արդեն նշեց, այն ուներ, ինչպես նա ասաց, երկու ուղղություն։ Ես կասեի, որ դա մեկ ուղղության տարբեր մասեր էին։ Այսինքն մենք որոշեցինք հասկանալ և հանրայնությանը ներկայացնել, թե ինչպիսի վերաբերմունք կա կրոնական հանդուրժողականություն արժեքի նկատմամբ Հայաստանի հասարակության մեջ, իհարկե նաև պետության վերաբերմունքը, օրենքների հարցը, և որոշեցինք ինչքան կարելի է լայն կերպով քննարկումներ անցկացնել այս հարցի վերաբերյալ։ Մենք ասում ենք, որ շատ կարևոր է, որ այն ինչ անում ես հիմնված լինի որոշակի հետազոտական ինֆորմացիայի վրա, ոչ թե միայն մեր կարծիքով, այն ինչ իրականում մարդիկ կարծում են, թե դա ներկայացնում ունի, եւ այդ պատճառով մենք նախ եւ առաջ երկու հետազոտություն իրականացրեցինք, բացի այդ մենք արել ենք այսպես կոչված հանրային քննարկումներ, եւս 4 հանրային քննարկում ամենատարբեր թեմաներով, այդ թվում օրինակ իսլամ եւ քրիստոնեություն թեմայով, արել ենք կրթության հետ կապված եւ կրթության նախարարության հանրակրթության վարչության պետի մասնակցությամբ, նաեւ եղել է ալետրանքային զինվորական ծառայությանը նվիրված հասարակական քննարկում եւ այլն։ Այդ ամենը մենք փորձել ենք որքան հնարավոր է լայն տարածել, այսինքն դեղել է համացացում, տարածվել է սոցիալական ցանցերով, որքան որ հնարավորություն ենք ունեցել նաեւ հեռուստատեսությամբ, ի մասնավորի երկիր մեդիա հեռուստատեսությամբ ցուցադրել ենք։ Հիմա ես ուզում եմ ձեզ երկու կարճ, հա, տարբերակ ցույց տալ վիդեոներից։ Շատ կարճ ասեմ նաև ինչ ենք ստացել առաջին և երկրորդ բաժինների մեր ուսումնասիրությունից։ Առաջին բաժնից բացի ընդհանուր խտրականության դեմ ուղղված փաստաթղթերին և օրենքներին միջազգային կոնվենցիաներից, հետաքրքիր էր մեզ համար տեսնել, թե ինչպես են վերաբերում դրոնական հարցերին այլ երկրների ինքնակարգավորման նորմիները հեռախոսամիջոցների, որտեղ այնտեղ, քանի որ այնտեղ շատ ավելի մանրամասն են ներկայացվում այն սկզբունքները, որոնցով պետք է ղեկավարվեն լրագրողները և հեռախոսամիջոցները, և մեզ համար առավել ուսուցողականներ միգուցե երկու դրույթ։ Առաջինը դա վերաբերում է նրան, որ անընդունելի է համարվում համարյա բոլոր արևմտյան երկրներում որևէ կարծրատիպերի ձևավորումը որևէ կրոնական համայնքի նկատմամբ։ Օրինակ, եթե մուսուլման է, ուրեմն արևնախ, ես ծայրահեղ եմ օրինակն եմ բերում, բայց այդ կարգի կարծրատիպերը ուղղակի բացառվում է, որպեսզի ձևավորվեն, նույնիսկ եթե իրանք դրական կարծրատիպեր են, բացառվում է, որ դա ընդունելի լինի լրագրողական հանրության համար։ Եվ երկրորդ նաև ուսանելի դրույթը դա նաև, որ ընդհանրապես շեշտումը կրոնական պատկանելության մարդու առանց այնպիսի հանգամանքի, որ դա կարևոր է տեղեկությունը ամբողջությամբ ընկալելու համար, նույնպես բացառվում է, այսինքն եթե մարդը, ասենք, ձերբակալվել է, որ քանի որ սպանել է որևէ մեկին,
եւ եթե դա կապ չունի քրոնական վեճի, քրոնական կոնֆլիկտի հետ, ապա քրոնական պատկանելությունը, ինչպես նաեւ ազգային պատկանելությունը եւ այլն, շեշտելը անընդունելի է համարվում լրագրողական էթիկայի կողմից։ Երկրորդ մասի մեր ուսումնասիրությունը թույլ տվեց մեզ տեսնել, իսկ ինչպիսի եզրակացությունների են եկել մեր լրատվամիջոցների վերաբերյալ նախկին տարիների հետազոտողները, և այնտեղից հիմնական երկու եզրակացությունը, որ կարող է հետաքրքիր լինել այս համատեքստում, հետևյալն էր, որ բավականին շատ է ապատեհեկացում և ապատեհեկություններ տարբեր կրոնական համայնքների գործնական վերաբերյալ, և հատկանշական այստեղ դա, որ նույնիսկ եթե պահանջվում է այդ ապատեհեկացումից հետո հերքում, և այդ հերքման պահանջը նույնիսկ բավարարվում է, այն շատ ավելի աննկատ է լինում ընթերցողների սարանի համար, քան բուն առաջին ապատեհեկացում, առաջին նյութը, և դա ստեղծում է, դրա հետևանքն է այն, որ ձևավորվում են կարծրատիպեր, ձևավորվում են անհանդուրժողականության տարբեր արտահայտություններ մեր հասարակական կյանքում։ Եվ երկրորդը, որը շեշտվել է նախորդ տարիների հետազոտողներից, դա այն է, որ քրոնական թեման ընդհանրապես Հայաստանում, Հայաստանի լրատվամիջոցներում քաղաքականացվում է, այսինքն տարբեր քրոնական համայնքների ձևավորումը Հայաստանում մեկնաբանվում է ոչ միայն գաղափարական, հոգևոր, բարոյական շրջանակներում, այլ նաև ինչպիսի ազդեցություն է նա թողնում քաղաքական կյանքի վրա, պետության զարգացման վրա և այլ։ Ինչ որտեղ այդ պնդումները մեր նախորդ հետազոտողների արդարացվեցին և ապացուցվեցին նաև այն ժամանակաշրջանում, երբ մենք էինք իրականացնում մեր հետազոտությունը, ասեմ, որ մոտավորապես ուսումնասիրված նյութերի, այսպես ասենք, 300 լրատվամիջոց օր ուսումնասիրված ծավալից մենք առանձնացրել ենք որպես քրոնական հարցերին վերաբերող 1000-ից մի քիչ ավելին նյութ, որը կարելի ասել այդքան էլ մեծ թիվ չի, այսինքն 300 լրատվամիջոց օր և ընդամենը 1000 մի քիչ նյութեր, որտեղ քրոնական հարցը շոշափվում է, այսինքն չի կարելի ասել, որ թեման ինչ-որ հատուկ հետաքրություն է առաջացնում, և այդ 1029 նյութից 96-ը, այսինքն 10%-ից պակաս, պարունակում էին որևէ պնդումներ և կարծրատիպեր, հիմա ես բացատրեմ մենք պնդումների և կարծրատիպերի տակ ինչ ունեինք։ Մինչև ուսումնասիրություն սկսելը մենք ունեցել ենք էքսպերտային մի քանի քննարկումներ, հիմնականում այն Քաղաքացիական հասարակության ինստիտուտների ներկայացուցիչների, որոնք զբաղվում են քրոնական թեմայով, մարդու իրավունքների պաշտպանությամբ, և իրենց օգնությամբ արգանացրել ենք 42 պնդում և կարծրատիպ, որոնք վերաբերում են, և մենք այն բաժանել ենք 3 հիմնական խմբերի, այդ խմբերը կապված են հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու նկատմամբ վերաբերմունքի, երկրորդ խումբը կապված է վերաբերմունքին այն քրոնական համայնքներին, որոնք լրատվամիջոցներում ներկայացվում են որպես աղանդ, և երրորդ խումբը կարծրատիպերի և պնդումների, նրանք են, որոնք վերաբերում են այլ կրոններին, որոնք որպես աղանդ չեն ներկայացվում, և նրանք հիմնականում այն կրոնական ուղություններն են, դավանաբանական ուղություններն են, որոնք ընդունված է ընկալել անվության մեջ հեղնարև լրատամիջոցներում որպես համաշխարային կրոններ։ Ես ինքս, երբ մտածում եմ այս երկու հետազոտությունների մասին, 3 բառ է, որ մտքիս է գալիս, դա անվրագիտություն կամ շատ քիչ տեղեկացվածություն, ինքնություն և վախ։ Այդ 3-ը իհարկե միաձուլված են և մեկը մեկից կախված է, բայց իրականում այդ 3-2 հետազոտության հիմնական լեյտմոտիվը և հիմնական այն կարմիր թելը, որը ացնում է, ըստ էության այդ 3 հասկացությունները։ Հարց է տվել բոլորին, ինչ բան է ըստ ձեզ
հանդուրժողականությունը եւ շատերը պատասխանել են որ ներ դաշնակությունը բազմազանության մեջ, որի ենթադրում է այլ կենսակերպի, գաղափարների, կարծիքների, աշխարհայացքի, զգացմունքների, հավատալիքների հանդեպ հարգալից վերաբերմունքը, մեկ այլ պատասխան է եղել, որ դա մի երևույթ է, որը պետք է դիտարկել մեծամասնություն փոքրամասնություն հարթության մեջ եւ այն վերաբերմունք է, որը հիմնականում ցուցաբերվում է գերիշխող խմբի կողմից փոքրամասնության կամ մարգինալացված խմբերի հանդեպ։ Այլ ձևակերպումներն էլ կային, ես պարզապես փորձեցի ֆիքսել միգուցե ամենակարևորները։ Անհանդուրժողականության պատճառների մասին խոսելիս, սրանք ես էլ առանձնացրել եմ հիմնական պատճառները։ Առաջին պատճառը պատմամշակութային հիմքերն են, որ ակնհայտ են բոլորիս համար, որ հայերը իրենց պատմության ընթացքում շատ երկար ժամանակ եղել են Օսմանյան կայսրության մաս եւ այդտեղ հանդիսացել են հայկական միլիետ, այսինքն եղել են կրոնա ազգային խումբ, հա, որտեղ որ կրոնա անմիջականորեն կապված է եղել ազգային պատկանելության հետ, հետևաբար այդ պատմամշակութային հիմքերը շատ կարևոր են Հայաստանի մեջ, որ կա որոշակի անհանդուրժողական կամ միգուցե սպառնալիքի, հա, ընկալման խնդիր հայ հասարակության մեջ։ Երկրորդը քաղաքական գործոնը, այն մասին չի մասին նաև Բորիսն էր խոսում, եւ հետաքրքիր է, թե քաղաքական գործոնը նաև հետազոտողները ներկայացնում են նաև պահպանողական դիսկուրսի մեջ, այսինքն այն, որ Հայաստանում անկախ ամեն ինչից պահպանողական կոնսերվատիվ մտածողությունը գերիշխող է եւ գրեթե բոլոր քաղաքական գործակցությունները կամ բոլոր քաղաքական միավորները այնուամենայնիվ շատ հարցերում պահպանողական դիրքերից են հանդես գալիս։ Երրորդը սոցիալ-տնտեսական գործոնը, ճիշտ ասած ինձ համար սա մի փոքր անակնկալ է, բայց այնուամենայնիվ շատ շատերը հարցվածների եւ հիմնականում ֆոկուս խմբերի մասնակիցները ասում են, որ երբ որ մարդը աղքատ է, ես կարծեմ ասում, հա, նա չի մտածում ոչ մի այլ բանի մասին, բացի մի կտոր հացից, եւ անգամ մի հետաքրքիր մեջբերում կար, որ նա ասում էր, թե ի՞նչ հանդուրժողականության մասին է խոսքը, երբ որ մարդը քարապատիկ ծալված մարշուտկայով է երթևեկում։ Այսինքն մարդկանց մոտ կա այդ ընկալումը, որ այնքան ժամանակ միջև մարդիկ չունեն, այսինքն անդադ մտածում են մի կտոր հացի մասին, հենց այսպես էլ ձևակերպված է, մտածել այլ հարցերի մասին ուղղակի վիճակի չէ։ Մյուս գործոնը, որը եւս հետազոտության մեջ երևում էր, դա հասարակական կարծիքի եւ համայնքի դերը, այսինքն մեծամասնության դերը, երբ որ մարդը համայնքի մեջ է ապրում եւ հասարակական կարծիք շատ ուժեղ ձևավորված, որ ասենք ցանկացած փոքրամասնություն լինելը վատ է, դա հիմնականում վերաբերում է նաեւ սեռական փոքրամասնությունների եւ քրոնական փոքրամասնություններին, այդ երկու խումբը առանձնանում են, ապա գնալ հոսանքին հակառակ եւ լինել այլ ձևի մարդ եւ ունենալ այլ տեսակի կարծիք բավականին բարդ է, եւ այդ դոմինանտ հասարակական կարծիքի դերը եւս շատ մեծ է։ Մյուսը, որ եւս շեշտում է, դա բազմամշակութային շփման եւ համակեցության փորձի աղքատությունն է։ Չնայած այստեղ կարելի է հակադարձել, ես կհակադարձեի, որ հայերը լինելով Հայաստանի մեծամասնություն եւ միգուցե չունենալով այդ փորձը, ապրելով Սփյուռքում եւ նույն իսլամական երկրներում, շատ մեծ փորձ ունեն միջմշակութային հարաբերությունը, ենթադրենք Սիրիայում կամ Լիբանանում կամ եվրոպական երկրներում, բայց այնուամենայնիվ սա եւս շեշտվում է, որ մենք պարզապես փորձ չունենք այլ մարդկանց հետ հարաբերվելու, եւ դա էլ է պատճառ մեր անհանդուրժողականության։ Մյուսը, դա ազատ եւ քննադատական մտածողության պակասն է, եւ ես կարծում եմ սա հիմնականում ասում էին էքսպերտային խմբի անդամները, որ մարդիկ առհասարակ քննադատորեն մտածելու եւ հարցերը քննելու քննադատական տեսակետից շատ մեծ պրոբլեմ ունեն, այսինքն ընկալում են ամեն ինչ այնպես, ինչպես որ իրենց ասված է դպրոցում, իրենց համայնքում, իրենց տան ընտանիքում, եւ դա հարցականի տակ դնելը եւ ցանկացած հարցին քննադատորեն վերաբերվելը մեր հասարակության մեջ այնուամենայնիվ այնքան է տարածված չէ, ինչքան որ մենք ուզենայինք։ Եվ վերջինը, դացածր իրազեկությունը, միֆերը եւ կարծրատիպերը, մի բանի չի մասին Բորիսը խոսեց, եւ անգամ շատ մեծ հատված կա հետազոտության մեջ, որը որ ասում է այն մասին, թե մարդիկ առհասարակ շատ քիչ պատկերացում ունեն ոչ միայն այն մասին, թե այլ կրոնները ինչ են դառնում, այլ նաեւ սեփական կրոնը,
ինչ է դառնում եւ գոյություն ունեն ամեն տեսակի միֆեր եւ ամեն տեսակի անգամ ֆանտաստիկ պատկերացումներ, շփոթություն եւ մակարդակը կրթության առհասարակրոնների ուսումնասիրության եւ անգամ սեփական կրոնի իմանալու շատ ցածր է։ Ինչպիսի անհանդուրժողականության դրսևորումներ կան, ես բավականին շատ, բայց ես երկուսը առանձնացրեցի, հենց այսպես տեքստից, հա, կրոնական կազմակերպությունից շատերի հիմնական դժգոհությունները ոչ թե այլ կրոնական կազմակերպություններից են, այլ պետական մարմիններից եւ հատկապես ԶՆՄ-ներից, որպես այլ կրոնական կազմակերպությունների շատերը ներկայացված են բացասական լույսի ներքո, բացառությամբ հայրապետական եկեղեցու։ Սա շատ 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 կրկնվում է անընդհատ, ինչ վերաբերում է պետական մարմիների, խոսքը գնում է նաև պետական պաշտոնյաների մասին, որոնք իրենց նաև հրապարակային խոսքում շատ հաճախ, եթե չասենք միշտ, շատ ոչ կորեկտ, ոչ տոլերանտ եւ սխալ արտահայտություններ են թույլ տալիս կրոնական փոքրամասնությունների հանդեպ, եւ պարտադիր չի, որ դա լինեն ոչ տրադիցիոն, այսպես ասել, խմբեր, նաեւ տրադիցիոն խմբերի հանդեպ, եւ իրենք էլ իրենց կողմից բավականին ցածր կրթական մակարդակ ունեն այդ հարցերի վերաբերյալ։ Եվ վերջինը դա հայոց առաքինական եկեղեցու պատմության առարկայի առկայությունն է դպրոցում, որ շատ փոքրամասնություններ, այդ թվում նաև ազգային, հա, խոսքը գնում է եւ մոլոկաների մասին եւ եզդիների, համարվում են, որ այդ առարկայի դասավանդումը որպես պարտադիր առարկա դպրոցում նաև ոտնահարում է իրենց իրավունքները եւ հավարում են անհատուրժողականը որոշակի դրսևորում։ Մի քանի ուղղակի ես այսպես գրել եմ որոշ նկատառումներ, շատ կարճ կաշխատեմ ներկայացնել։ Եվս հետազոտության հիման վրա է սա, Հայաստանի բնակչության միստվար հանդված տարական պատկերացում չունի տարբեր կրոնների եւ կրոնական կազմակերպությունների վերաբերյալ, խոսեցինք այս մասին։ Հայ հասարակության հանրային ընկալումներում հավատացյալ հասկացությունը զուգորդվում է ամենավոր տերմինի հետ եւ հավատացյալ են դիտվում հիմնականում ավետարանական, այսինքն դոմինանտացիաների ներկայացուցիչները, իսկ հայրաքելական եկեղեցու հետևորդներից շատերը խուսափում են իրենց նույնացնել հավատացյալ տերմինի հետ, վախենալով աղանդավորի հետ նույնացնելուց։ Սա հետաքրքիր ինձ թվում է, նկատառում է, որ մեծ հետքիս է։ Հայրաքելական եկեղեցու հետևորդների մեծամասնության համար հայրենը նշանակում է լինել հայրաքելական եկեղեցու հետևորդ, իսկ այլ կրոնների պատկանողները ըստ նրանց կորցրել են իրենց ինքնության կարևորագույն բաղկացուցիչների մեկը եւ դժվար է նրանց հայ անվանելը։ Այն եմ ասում, սա ըստ ֆոկուս խմբերի տվյալների, հա։ Եթե փորձենք դասակարգել հայրաքելական եկեղեցու հետևորդների վերաբերմունքը բացասականից դեպի դրական, այլ ներկայացուցիչների, հա, այլ խմբերի ներկայացուցիչների հանդեպ, ապա ամենից բացասական վերաբերմունք կա սատանայան պաշտների, հետո եհովայականների, հետո մորմոնների նկատմամբ, եւ առավել դրական ավանդական կրոնական համայնքների եւ հատկապես կաթոլիկ համայնքի նկատմամբ, չգիտեմ ինչի հենց կաթոլիկ, բայց այսպես է ստացվում։ Որոշ քաղաքական քաղաքացական ազատությունները, խոսքը գնում է կրոնական ազատության, սեռական օրնաշխան եւ այլ քաղաքացական ազատությունների մասին, համարվում են արևմուտքից կամ եվրոպայից պարտադրված մի բան, որին պետք է հակադրվել եւ որից պետք է ամեն գնով խուսափել։ Բավականին հանդուրժողական մոտեցում կա աթեիստների կողմամբ եւ ասվում է, որ այդ տեսակետը գոյության իրավունք ունի։ Հատուկ հարց ենք տվել, հա, ինչպես եք վերաբերվում աթեիստներին, հենց այն պատճառով, որ մեր սահմանադրությունը ասում է, որ մարդը կարող է չդավանել եւ ոչ մի կրոն, բայց դրան որպես կանոն երբեք ուշադրություն չի դարձվում։ Այս հետազոտության մեջ մենք այդ հարցը տվել ենք եւ տեսել ենք, որ բավականին հատուրժող վերաբերմունք կա։ Եթե փորձենք դասակարգել, խոսեցինք, կներեք, հանդուրժողականությունը հաճախ շփոթվում է անտարբերության եւ հարմարողականության հետ, իսկ հանդուրժող լինելու կոչերը դիտվում են որպես ազգային ավանդույթները մոռանալու եւ արևմտյան ախտերը ձեռք բերելու ուղի։